տնից, հա։ Բայց ի՞նչ է կատարվում ստեղ։ Դուք ովքեր եք։ Վայ, Ցոլակ ջան, ուշքի եկար։ Մենք էլ կարծում էինք, թե լուրջ բան ա պատահել։ Ասում էի, չէ, որ էս մեռնող պտուղը չի։ Ես գնամ ջուր բերեմ խմես, հա, Ցոլակ ջան։ Այ Ցոլակ Արամիչ։ Էս ոնց դու ինձ վախացրիր, այ քո յուրդը չբլի։ Ես ասի արդեն թքել ես փայտիկին, այ մարդ։ Խմի, Ցոլակ ջան։ Հա, Ցոլակ Արամիչ, ի՞նչ ես հորթի աչքերով երեսիս նայում։ Կարող ա լեզուդ կուլ ես տվել։ Ժամանակ ես գտել քո հիմար կատակների համար, Մուկուչ։ Դու հերիք ա, դու էլ ամեն ասածից վրա անուն կպցնես, այ կնիկ։ Օրմացիկ ուստիս ասած կնգա լեզուն մենակ նրա համար է, որ մարդուն բմբլի։ Հա, բմբլել եմ, դրա համար գլխիդ մաս չի մնացել։ Հա, լավ ես ասում, հես այս բեղերս է կթափի, ջանդ կդնջանա։ Մի րոպե, դուք ով եք։ Ես կայֆ հավատալ եմ վրեքներս, կնիկ ջան։ Ես կատակ չեմ անում։ Դուք ով եք։ Ես ձեզ չեմ ճանաչում։ Աչքիս ոնց որ լուրջ է ասում։ Կարող ա որ կռվել եք, գլխին հարվածել ես, հիշողությունը կորել է։ Դու չէ, այ կնիկ, սպասի հələ դու էլ է։ Ես ոչ մեկի գլխին էլ չեմ խփել։ Ինքը իրան ընկել ա, ուշքը գնացել ա։ Իսկ հիշողության պահով հեսա կստուգենք։ Ցոլակ Արամիչ, հələ ինձ նայի։ Իմ անունը Մուկուչ ա։ Ես այն մարդն եմ, որին դու 5000 դոլար պարտք ես։ Հիմա հիշեցի՞ր։ Էլի սկսեցիր քո հիմար հումորները, հա, Մուկուչ։ Աշխեն, ես հումոր չեմ անում, ուղղակի ուզում եմ ստուգեմ հիշողությունը տեղն ա, թե չէ։ Չէ, չեմ հիշում։ Իսկ դու գոնե հիշում ես, որ դու ով ես, Ցոլակ ջան։ Ցոլակ։ Հա։ Իմ անունը Ցոլակ ա։ Ա, դե լավ, էլի Ցոլակ Արամիչ, հասկացանք, այ մարդ, հումոր արինք, պրծանք։ Էս արդեն հեշտ ծիծաղալու չի։ Էս որտեղ եք։ Դու ով ես։ Հա։ Էս ում տունն է։ Ես ով եմ։ Ես նույնիսկ չեմ հիշում, թե ես ով եմ։ Դրա ուժինը նստում է բանի վրա, հա, խնձորակները։ Էս նանանց թե ինչ ա։ Ինչ բան, վարում ուղարկած կողմը, չգիտես շեֆի աչքերն արտանջան, այնքան բանով վրաստեր ասա։ Բարև ձեզ։ Բարև։ Երջոյի պալատը որտեղ ա։ Այն վերջը։ Պարզ ա։ Իմիջիայլոց շեֆն ասեց, որ դուք աշխատանքի դուրս գաք։ Դե, պրինցիպի մեր ստեղ մնալ անիմաստ է։ Գնանք, սմենից հետո կգանք Երջոյին տեղ։ Հա, բա ինչ։ Հիմա կարող այնքան կապատվել, ռացիաս տրաքել ա։ Արի։ Դու մի հատ կարաս ինձ բացատրես, ինչի ես այդքան շատ խմել, որ այսօրն ես ընկել երջանիկ։ Դրա իմաստը ո՞րն ա։ Իսկ ընդհանրապես միլիոնատեր ելնելու իմաստը ո՞րն ա, Աբուձա։ Կարաս դու ինձ հարցից պատասխանես։ Էդ ինչ հարց ես տալիս։ Շատ կոնկրետ հարց եմ տալի։ Ես ուզում եմ դրա պատասխանը իմանամ, որովհետև ինքս գլուխ չեմ հանում։ Դե, ասենք շահել եմ այդ միլիոն դոլարը։ Այս ընթացքում արել եմ ամեն ինչ, ինչ առաջ երազում էի մենակ։ Էլ կազինոներ ու աղջիկներ, ռեստորաններ ու սաունաներ, շքեղ ավտոներ, շորեր, խմիչք, սիգար, ամեն ինչ, ինչի մասին ես մենակ երազել էի։ Բայց մեկը բավարարվածություն չեմ ստացել այդ ամեն ինչից, Աբուձա։ Ներսս մի տեսակ դատարկ կա։ Դրա համար էլ որոշեցի այնքան խմեմ, մինչև անջատվեմ։ Զարմանալի բաներ ես ասում, Երջո։ Մարդիկ ամեն ինչի պատրաստ են, որ միլիոնատեր դառնան։ Իսկ դու դժգոհում ես, որ միլիոնատեր ես։ Ախր չեմ դժգոհում, Աբուձա։ Ուղղակի ես չգիտեմ այդ միլիոնի հետ ինչ անեմ, որ իսկականից լավ զգամ ինձ։ Բարեգործություն արա։ Լուրջ։ Չի, այդ տղա, հազիվ ես այդքան փողը շահել։ Տենց բան կյանքում մարդու հետ մի անգամ ա պատահում։ Ադե կարաս մի քիչ բարեգործության վրա ծախսես, բայց այդ քո նպատակը չպետք է լինի։ Բա որը, դու որ ելներ ինչ կանեիր։ Ինքան բան կա անելու, Երջո ջան, դե տղուս համար մի հատ լավ տուն կառնեի, մի հատ էլ աղջկաս համար։ Դե մեքենայա բանա այդ պարզ ա։ Հետո կնոջս կվերցնեի, ամբողջ աշխարհում ման կգայինք։ Տակն էլ ինչ մնար, մի թեթև խանութ կառնեինք, կաշխատեինք, մինչև մեր կյանքի վերջը նորմալ կապրեինք։ Ես էլ եմ այդ մտածել, Ագուձը։ Տունը, տեղը, ճանապարհորդությունը աշխարհով մեկ։ Բայց հետո փողերս կպրծնի ու ես էլի կմնայի նույն Երջոն, որը այս անգամ մի քիչ ավելի լավ տան մեջ է ապրում։ Հիմա դու ինչ ես ուզում, չեմ հասկանում։ Նախ եւ առաջ ես ուզում եմ, որ մարդիկ իմանան, որ այդ 1 միլիոն դոլարը ես եմ շահել։ Ես չեմ ուզում սաղ կյանքս թաքուն ապրեմ։ Իսկ հետո կմտածեմ, թե ոնց փողերս ծախսեմ։ Եթե այդ քեզ կհանգստացնի, ասա։ Ուղղակի լոտոյի տիրոջ ասածն չի կարելի անտեսել։ Մարդը երևի մի բան գիտեր, որ ասում էր, ոչ ոքի չասես։ Ախր որ դրան լսեմ, Աբուձա, սաղ փողերը պետք է թողնեմ բանկային հաշվի վրա, ես էլ գնամ տաքսի քշեմ սաղ կյանքս։ Չէ, ախպեր, այդ իմ համար չի։ Ես որ հիվանդանոցից դուրս եկա, սաղին հայտարարել եմ, որ ես եմ շահել այդ 1 միլիոն դոլարը։ Բայց դու ոչ ոքի ոչ մի բան չասես, հա, Աբուձա, ես եմ ուզում ասեմ, որ սյուրպրիզ ելնի։ Ես ուզում եմ դրանց դեմքին նայեմ, երբ կիմանան, որ ես եմ շահել այդ 1 միլիոն դոլարը։ Ինչ ուզում ես արա, Երջո, բայց քեզ խմելու մի տուր, քեզ չի սազում։ Ամեն խմելով հարց չի լուծվում։ Հա, այդ արդեն ջնջել եմ, Աբուձա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց ես, Երջո ջան։ Լավ եմ արդեն։ Էս նոր ես եկել։ Հա, հենց նոր։ Եթե խանգարում եմ, կարամ գնամ։ Չէ, Նանա ջան, մենք արդեն խոսացինք, վերջացրինք։ Ես գնամ, դու արի Երջոյին զբաղացրու։ Աչքիս վրա, ձյաձ Աբո ջան։ Բժիշկները ի՞նչ են ասում։ Քեզ երկար են պահելու ստեղ։ Դե, մի երկու հատ սիստեմա կա, ընդունեմ, երևի վաղը։ Դե քեզ առողջություն։ Ես գնամ։ Երջանիկ, չես պատկերացնի, թե ոնց միանգամից հանկարծակի եկա, որ իմացա հիվանդանոցում ես։ Սիրտս հազարի ա խփում, հələ ձեռքը տուր։ Չէ, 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 լավ ա, լավ ա, հավատում եմ։ Վայ, Երջո ջան, ինձ ոնց վախացրիր, չես պատկերացնի։ Երջո, գոնե հաց մաց կերել ես, հա։ Հա։ Հեսա ես միրգը կկտրատեմ, սուրճ կպատրաստեմ, միասին կխմենք, հա։ Սարքի։ Երջո, չես պատկերացնի, թե սիրտս ոնց տեղն ընկա, որ իմացա ամեն ինչ նորմալ ա քո հետ։